Աշխատանքից դուրս մնացի, պարապեի, որոշեց ինչ որ բանով զբաղվեմ։ Մտածեցի, որ ավելի լավ նորություն լինի, թե չէ ես առևտուր չեմ կարող անեմ։ Որոշեցի, որ զբաղվեմ ջելամներով։ Պարսկաստանից բերեցինք ջտերը մենք։ Հա, այնտեղ ջտերն ենք բերել փոքրիկ բաներին, ես հավի, հավի չա բաներին։ Որն է զարմանումով տեսնում, զարմանում է, միշտ ասած, չեն պատկերացնում, որ կարելի է մերձարև ադարձային թռչունայի վերջո մեր պայմաններում ապրի, բայց լավ բաներ են, սիրուն բաներ են, հավեսա։